Անունհոր և որդվո և հոգուն սրբո ամեն։ Երկնավոր հայր աստված ճշմարիտ։ Այս պահին կանգնած ենք քո առջև մեր սրդերը փանալով քո սիրովդ և առաջնորդությամբդ լցվելու համար։ Շնորհակալություն գայտնենք քեզ, որ դու միշտ մեր կողքին ես և որ քո սերը և ներկայությունը մեզ միշտապես գոյացին մեր կյանքի բոլոր փուլերում։ Դեր գխնդրենք, մեզ օգնե միշտ լսելու քո ձայնդ մեր սրդերու մեջ և հետևելու քո առաջնորդությանդ։ Թող մեր աղոթքները ըլլան որպես կամուրջ, կապելով մեզ քեզ հետ, և թող քո խաղաղությունը, որ բարձր է, ամեն բանականութեն է, լեցնե մեր սրդերը։ Օգնե մեզ հավատքով և վստահությամբ դիմակայելու մեր կյանքի դժվարությունները և փորձությունները։ Դուր մեզ դեր, ուժ և համբերություն, անցնելու ամեն մեկ դժվարություն և սկալու քո ցերկիդ ներկայությունը։ Մեր հոգիները միշտ կպնդրեն քո ներկայությունը, և թող մեր մտքերը կետրոնանան քո խոսքիդ վրա։ Դեր, ուսուցեմ ես սիրել, աջակցիլ և օրհնել մեր շրջավայրի մարդոց այնպես, ինչպես դու մեզ կսիրես և կօրհնես։ Դուր մեզ դեր իմաստություն, ամենօրյա կյանքի մեջ ճիշտ որոշումներ կայացնելու համար, և թույլ դուր, որ մեր գործողությունները արտահայտեն քո սերը և խնամքը։ Ամեն օր մեր ճանապարհին թող քո լույսդ լա մեր ուղեցույցը, և մեր սրդերու մեջ քո խաղաղությունը թող լա մեր հանգիստը։ Ամեն։